խորենն է։ Ինչի՞ ծովը հաղորդում եմ, դա չի։ Դե շատ չի, դա բերնի շատ է, դրամաս ինչի, բայց ոնց միշտ շատ ազում, շատ ջեր ազում, բայց շատ դեթ հասած։ Ինչ կարինում է ասում։ Միջոց է սիրունը ու լավ բառը համո։ Հիմա էլ սիրուն չի, բայց համո բա։ Պետք է շատ համո։ YouTube-ի գոնը։ Լավ ազում է, էլ հատ լավ ազ։ Հայկական լավ ազ։ Հայկական միապ։ YouTube թիկ ամբողջ աշխարհը տեսնում։ Յուղերում հարաբերական իսկ ինքը